Տանեմ, այս ավտոն նենց կուկլա ավտո էր, այս ավտոն զավոդում որ սարքում էին, սաղի կողքի ավտոները շուռ էին եկել սրան էին նայում, բայց հարցը էդ չի, հիմա նայի։ Մոտորը տենում ես, այն որ ասում են V-ա ձև մոտոր, W-ա ձև մոտոր, չէ՞, սենց մոտոր։ Էսի այդ ձևը չի։ Բա ի՞նչ ա։ Էսի ամեն ձև ա։ Էսի ամեն ձև ա։ Արի, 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 արի։ Արի նայի քեզ ասեմ։ Սենց ռուլը բարձրանում, իջնում, դռները հեռակառավարման, ռեմոնտ կոնտրոլ, ռեմոնտը տեղը, ռեմոնտով կոնտրոլնի վիստրել։ Դռները ինչ է։ Դռները հեռակ, նայ, նայ, ես հեռու եմ, չէ, դռնից։ Հələ դուռը բաց։ Բաց դուռը հələ։ Բաց, փակի, փակվավ։ Տեսար։ Բագաժնիկն էլ ա տենց, ուզում ես բագաժնիկն էլ ցույց տամ։ Իմ ապրես։ Ուրեմն, անցանք առաջ, որտեղ մնաց։ Նստարանները լրիվ, այս ավտոն լրիվ ռաստամոշկա արած հերիք չի, նստարանն էլ եմ ռաստամոշկա արել։ Ավտոմատ, դեմինը ավտոմատ, հետևինը Կալաշնիկով, ռույլը հիդրավլիկ, ինչ ասեմ, ABR, չէ, ABS, SRS, Mercedes, Homeless, չգիտեմ ինչ, սաղ սիստեմները աշխատում են, անվադողերը, անվադողերը նոր, այսինքն չմաշված, այս դողերը, էսի վարպետը այսպես մատերը դողալով սարքել է, ամեն մի սենց են արանքը մաքուր սիրուն, անվադողերը, անվահեցերը, նիկելապատ, չգիտես ինչապատ, սաղ, չինական պատ, այս ավտոն ամենամեծ ու ամենահզոր ավտոն է այս սաղ տերիտորիայի շուկաներում։ Մի րոպե, լավ ապե։ Գինը ասա։ Գինը ասա։ Մի րոպե էլի, մի րոպե։ Գինը ասա, ինչ մի րոպե։ Գինը ասա։ Թաթան։ Հա ջան։ Էդ ինչ որ ասում էիր, իմ ավտոյի մասին էիր ասում։ Հա, Աշոտ ջան։ Բայց գիտես ինչ ավտո է։ Չեմ ծախում, արա։ Չեմ ծախում։ Շնորհակալ, չեմ ծախում, ախպեր, իմ ավտո, չէ, չեմ ծախում։